սիրելի ընկերներ, հարազատներ։ Մենք արդեն ավանդույթ ենք դարձրել մեր տոնակատարությունը վերածել քննարկման մեր ընթացիկ վիճակի, մեր ժողովրդի առջև կանգնած մարտահրավերների և խնդիրների և դրա հետ կապված Դաշնակցության մոտեցումների։ Մենք այսօր այս 135 ամյակի տոնակատարությունները առանձնահատուկ ենք նշում, որովհետև այսօրվա մարտահրավերներն են առանձնահատուկ։ Մենք մեր պայքարը նոր փուլի մեջ ավելի ակտիվ առաջ մղելու խնդիր ունենք, որովհետև հենց այն նպատակով, որ Դաշնակցությունը ստեղծվեց 1890 թվականին, ըստ էության բոլոր այդ արժեքներն այսօր հարվածի տակ են։ Այսօր մեր ինքնությունը, մեր ազգային պետականությունը, մեր անժամանցելի իրավունքներն են, որ գտնվում են լուրջ հարվածների տակ։ Եվ սա ամենամեծ դժվար դրա մասին նաև խոստովանությունն է, որ պետք է անել, առաջի անգամ դա ոչ միայն երկրի դրսից է, այլ նաև երկրի ներսից է կատարվում։ Եվ սա կրկնակի անգամ դժվարացնում է մեր գործը, բայց և կրկնակի անգամ կարևորում է Դաշնակցության անելիքը։ Մենք իսկապես կանգնած ենք մի շրջափուլի առաջ մեր պետականության զարգացման այս փուլում, որ առանց չափազանցնելու, եթե մենք ճիշտ չկողմնորոշվենք և ժողովուրդը տեր չկանգնի իր ճակատագրին, այլ դա վստահի այսօրվա գործող վարչախմբին, մենք կանցնենք անշրջելիության մի սահմանագիծ, որից հետո մեր մինչև հիմա եղած կորուստները շատ թեթև կերևան։ Որովհետև առաջիկայում, եթե այս վարչախումբը մնա իշխանության, մեզ իսկապես սպասվում են նորանոր կենսական զիջումներ։ Եվ դա մեզնից նաև պահանջում է մեր ժողովրդին հստակ, անկողմնակալ, անկեղծ ներկայացնել նաև այն, ինչ տեղի ունեցավ այս վերջի տարիներին։ Դժվար չի համեմատել և տեսնել, թե ինչ ունեինք 2018 թվականին ազգային, պետական մակարդակի վրա և ինչ ունենք հիմա։ Բազմիցս ասել ենք, բայց դա նորից պետք է կրկնել, որովհետև այս իշխանությունները անընդհատ փորձում են այդ ամենը ներկայացնել որպես մեծագույն ձեռքբերում։ Իրականության մեջ մենք 18 թվականին ունեինք լիարժեք վերահսկողություն Հայաստանի և Արցախի տարածքների վրա, հիմա ունենք կորսված Արցախ և թշնամին գտնվում է արդեն Հայաստանի տարածքների վրա։ Մեր ինքնիշխանությունն այսօր վտանգված է։ Ամեն օր մենք մեր ինքնիշխանությունից ինչ-որ մի բան ենք զիջում։ Բայց ամենադաժանը և սարսափելին այն է, որ այս ամեն ինչը տեղի է ունենում խաբեության, ստի և կեղծիքի քողի տակ։ 18 թվականին, երբ որ հիշենք, թե այս իշխանություններն ինչով եկան, խոստանում էին, որ այն հոռի բարքերը, այն վատը, որ այո կար մեր մեջ, եկել են դա վերացնելու։ Եվ մարդիկ հավատացին։ Ստեղծվեց մի վիճակ, երբ որ մենք նայում ենք, թե ինչ ունենք, մենք իսկապես ունենք այն, որ լավը առաջին հերթին վերացավ, մեր ձեռքբերումներն ազգային և ժառանգությունը, որ ստացել էր այդ իշխանությունը, մսխվում է առաջին հերթին որպես հետևանք ազատամարտի հաղթանակի ստորադասման և նսեմացման, և այդ շարունակվում է անընդհատ այս ընթացքում կորուստները։ Այդ մսխումը ամեն տեղ է երևում։ Եվ այդ կեղծիքը պետք է վերջ ունենա։ Չի կարելի ժողովրդի այդքան խաբել։ Մի լավ, իսկապես ասացված խոսք կա, որը շատ տեղին է, կարծեմ Ամերիկայի նախագահ, նախկին նախագահ Աբրահամ Լինկոլնի խոսքն է, որ այսօր շատ տեղին է նշել, որովհետև այն ինչ որ նա նկատել է, մենք պետք է տեսնենք հենց այս 8 տարիների կտրվածքով։ Ասում է, որ ժողովրդի մի հատվածին կարելի է մշտապես խաբել։ Ժողովրդին ամբողջությամբ կարելի է միառժամանակ խաբել, բայց ժողովրդին ամբողջությամբ մշտապես խաբել հնարավոր չէ։ Հիմա մենք ունենք մի վիճակ, որ հայ ժողովուրդը խաբվեց մի առժամանակ, գրեթե ամբողջ ժողովուրդը, երբ որ 18 թվականին մեծ հույսերով նոր իբր Հայաստան, նոր խոստումներ եւ սրան հավատալով ժողովուրդը հիմա տեսնում է, որ դրանք բոլորը բերեցին նոր կորուստներ։ Այո, ժողովրդի մի մասը խաբվեց, բայց մի կարճ ժամանակ։ Կա մի մասը, որը մինչև հիմա էլ հավատում է։ Մինչև հիմա էլ հավատում է, որ այս իշխանություններն իսկապես ճիշտ ուղու վրա են, այն խոստումները, որ այս իշխանությունները տալիս են, մանավանդ խոսելով մեր ընդհանրապես սխալ ապրած լինելու մասին, եթե հետևում եք կարճ, եթե բնութագրենք, այս իշխանություններն ասում են, որ մինչև իրենց գալը հայ ժողովուրդը ընդհանրապես սխալ է ապրել, իր հարևանների հետ սխալ է հարաբերվել, անդադ պրոբլեմներ է ստեղծել, եւ այդ պրոբլեմներն են բերել նրան, որ մենք այսօր այս վիճակում ենք, բոլոր կողմերից իբր հալածվող եւ այլ եւ այլն։ Այսինքն մենք ենք սխալ, մենք սխալ ենք ապրել մինչև իրանց գալը։ Եվ տենց հավատացողներ կան։ Եվ սրանք են նաև ընտրողները այսօրվա իշխանությունների։ Բայց ժողովրդի աչքերը բացվում են եւ բացվել են։ Եվ այն, որ մշտապես խաբել ժողովրդին հնարավոր չի, սա արդեն հստակ դրսևորվում է։ Որտեւ այդ մասը, գիտակից մասը, շատ լավ տեսնում է, թե ինչ ավեր գործեց այս իշխանությունը այս 8 տարիների ընթացքում։ Միայն այս 8 տարիները բավարար եղան, որպեսզի այսքան մեծ կորուստների առաջ մենք կանգնենք։ Եթե կարճ ձևակերպենք, այս իշխանությունների քաղաքականությունը այս 8 տարիներին կարելի է բնութագրել որպես գիտակցված վնասարարություն։ Գիտակցված վնասարարություն այն պարզ պատճառով, որ իրենք պարզապես սկսել են ամբողջությամբ չթաքցնելով դա, իրականացնել թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները։ Այսինքն, եթե մի հատ հիշեք, թե ինչ պահանջներ են դնում մեր առջև թուրքերը եւ ադրբեջանցիները, թե ինչից են պահանջում հրաժարվել, տեսնեք, որ նույնը կատարում են այսօրվա իշխանությունները։ Ում մտքով կանցներ, ամենավատ երազում չէր պատկերացնի, որ կարող է ունենանք մի հայ ղեկավար, որ գնա իր ձեռքով ստորագրի եւ փաստի, որ իբրև Արցախը Ադրբեջանի մաս է։ Այսինքն հազարամյակներով այդտեղ ապրած հայ ժողովուրդը մեկ էլ պարզվում է, որ ապրել է ուրիշի տարածքում։ Ադրբեջան, որ քարտեզի վրա չի եղել, երբ որ ժողովուրդը կար։ Թուրքիա, որ քարտեզի վրա չկար, երբ որ Հայաստանը կար։ Այսինքն, այս աստիճանի չսիրել սեփական ժողովուրդը, սա չի կարող երկար տևել։ Եվ մեր ժողովուրդը սա այո սկսել է տեսնել։ Եվ Դաշնակցության գործն է առաջնորդել այս պայքարը։ Մենք պայքարի նոր փուլի մեջ ենք։ Պայքարի այնպիսի մի փուլի մեջ ենք, որ եթե սա մենք չհաջողենք, մեզ ոչ միայն մենք ինքներս չենք ների, մեր նախնիները չեն ների։ Մենք ինչ երեսով պետք է հիշատակենք մեր այս հերոսներին, որոնց մասին խոսում ենք, որոնք իրենց հերոսությամբ մեզ այս եղածը ժառանգել են։ Դա իրանց հերոսությամբ է տեղի ունեցել։ Ոչ թե այսպիսի մտածելակերպով, ինչ որ այսօրվա իշխանությունների ունեն։ Այսօրվա իշխանությունների քաղաքականությունը պարտվողականությունը եւ զիջողականությունն է։ Ուրիշ բան հիմքում չկա։ Իսկ եւ պատահական չի, որ այս իշխանությունների համար հայ եւ հաղթանակ բառերը իրար հետ համատեղելի չեն։ Եկել են հայ մարդու իրավունքները արդեն փոխարինում են իրական Հայաստանի քաղաքացու իրավունքներով։ Ինչեր են օրինել։ Այսինքն իրական Հայաստանի քաղաքացի գոյություն ունի, մինչև մենք չենք իմացել, մեր համար միշտ եղել է Հայաստանի քաղաքացի, բայց պարզվում է կան առանձին իրական Հայաստանի քաղաքացիներ, որոնց համար կառավարությունն այսօր ծրագրեր է բերում։ Մենք դա լսել ենք ազգային ժողովում, որ այս կառավարությունը պիտի պաշտպանի իրական Հայաստանի քաղաքացու շահերը։ Բայց մյուս քաղաքացիներն ովքեր են։ Եվ իրենց պատկերացրած իրական Հայաստանի քաղաքացին դուք գիտեք ովքեր են, պիտի լինեն։ Նրանք, որոնք որ չպիտի գրգռեն որևէ հայտարարությամբ կամ որևէ իրանց պահվածքով թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Դրա համար ասում են Արարատը մերը չի, Արագածն մեր բարձր լեռը։ Եվ սենց ցնդաբանություններ։ Այո, վաղը հրաժարվելու են զինանշանից, որտեղ այնտեղ պատկերված է Արարատ լեռը, որտեղ պատկերված է Նոյան տապանը, որ իջել է Արարատի վրա, որ հանկարծ մենք մեր արմատներին չկառչենք, որ հանկարծ չպարզվի, որ մենք 6000 տարվա պատմություն ունեցող ազգ ենք։ Այն ժամանակ, երբ որ ոչ թուրքերը կային, ոչ ադրբեջանցիները, որտեղ դա կարող է գրգռի մեր տարեվարները։ Եվ ուրեմն իրենք այս տրամաբանությամբ, այս քարոզչությամբ մեր ժողովրդին թմրեցնում են եւ ներկայացնում են իրանց ձեռք բերածը իբրև խաղաղություն եւ անվտանգություն։ Մենք այսօր իսկապես ինքնության եւ անվտանգության տագնապի մեջ ենք։ Մեր ժողովուրդը այդ տագնապի մեջ է։ Պիտի պաշտպանի իր ինքնությունը եւ պիտի ձեռք բերի իրական անվտանգություն։ Այս խնդիրը պիտի լուծվի։ Իր ինքնությունը եթե չպաշտպանեց, իր պետության գոյությունն էլ իմաստ չի ունենում։ Այսինքն ինչի համար է այդ պետությունը, եթե հայ տեսակը չպիտի պաշտպանի եւ հայ ժողովրդի շահերը իր կերպարի եւ իր նկարագրի մեջ չպիտի պաշտպանի։ Ո՞ւմ է պետք այդ պետությունը։ Անունը կլինի այդ պետության, ինչպես ժողովուրդն ասում, ամանուն չի լինի։ Բովանդակություն չի ունենա այդ պետությունը։ Կցորդ մի միավոր կամ տարածք կդառնա թուրք-ադրբեջանական տանդեմի համար։ Եվ սա ակնհայտ տեղի է ունենալու, որտեղ այն պահանջները, որոնք ներկայացնում են մեր այսպես հարևան կոչվածները, նրանց նպատակը դա է։ Եվ միշտ դա եղել է։ Մենք հո ինքներս կռիվ չենք հրահարել թուրքերի եւ ադրբեջանցիների հետ։ Այդ իրենք են, որ մեր տեսակի հետ հաշտ չեն եղել։ Եվ մենք մեզ ենք պաշտպանել։ Բայց սա փորձում են շուռ տալ, ներկայացնել, թե հայ ժողովուրդն է մեղավոր, որ կոնֆլիկտացին ինչ որ իղձեր ունի։ Այսինքն մենք մեր տեսակը պահպանենք, մեր հայրենիքում ապրենք, դա կոնֆլիկտացին իղձեր են։ Դրա համար դրել են խնդիր հրաժարվել հռչակագրից, որը համազգային միասնությամբ ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին։ Այդպես հրաժարվեցին Արցախի հռչակագրից, որ անկախության հռչակագիրն էր, եւ կորցրեցինք Արցախը։ Հիմա եթե հրաժարվենք այս հռչակագրից, իսկ դա է պահանջում այսօր Ադրբեջանը, որ հենց այս իշխանությունները մնացին, պետք է փոխեն սահմանադրությունը։ Պետք է փոխեն սահմանադրությունը եւ առաջին հերթին երկու բան ունեցած պետք է վերացնեն։ Մեկը նախաբանն է, որտեղ հղում է կատարվում այս հռչակագրին, մյուսը հայ առաքելական եկեղեցու սահմանադրական կարգավիճակն է, որը տեսնում եք ինչ հալածանքներ են սկսել մեր եկեղեցու դեմ։ Այսինքն սա ինչ է, եթե ոչ պարզ ցուցիչ, որ այս մարդիկ մեր ինքնության հետ խնդիր ունեն։ Մեր ինքնությունն են ուզում վերացնել, որպեսզի սրանով մենք բավարարենք հարևաններին։ Այս հալածանքները եկեղեցու դեմ ինչու սկսեցին, որտեղ եկեղեցին պաշտպանում էր հայ ժողովրդի շահերը եւ արցախահայության շահերը։ Փաշազադեն ընդերից հայտարարություն արեց Բաքվից, նույնը կրկնեցին Հայաստանում։ Եւ գնաց մոտ մի տարի, հեսա մայիսին կլրանա մի տարի, նոր այս ամոթալի պայքարն է սկսել երկրի ղեկավարը իր եկեղեցու դեմ։ Բնականաբար ոչինչ չի հաջողվելու, որտեղ ամուր է մեր եկեղեցին, որտեղ մեր համար հավատն է ամուր։ Այո, լինում են միշտ այսպես բացառություններ, ամենտեղ էլ կա, ասում են գյուղի որ շունչ լինում, ամենտեղ էլ կա, բայց մեծ մասով, այո, մեր եկեղեցին նախ այսպիսի բաների չի որ դիմակայել է մեր եկեղեցին։ Սրանք էլ կդիմակայել, սրանք ով են որ չդիմակայել։ Եվ այսօր հենց ազգային կառույցներն են հարվածի տակ, հալածանքի տակ, որտեղ իրենք են ինքնությունը պահպանող կառույցները։ Եվ ուրեմն այո, մենք ունենք հենց այդ խնդիրը, նախ եւ առաջ մեր ինքնությունը պահպանելու խնդիրը այսօր դրված է սեղանին։ Մենք պարտավոր ենք ունենալ այդպիսի իշխանություն, որ մեր ինքնության տերը կլինի։ Ոչ թե սակարկի մեր ինքնության հաշվին ինչ որ խաղաղություն կոչվածը։ Ինչ խաղաղության մասին է խոսքը, երբ որ թշնամին քո տարածքներում է, երբ որ գերեվարված են մեր հայորդիները, մեր հերոսները այսօր նստած են բանտերում Բաքվի, ինչ խաղաղության մասին է խոսքը գնում։ Այդ ում ենք ուզում մենք խաբենք սրանով։ Վայ նրան, ով որ կհավատա թուրքի խոստումին, երգեր ունենք, որ դրանք հենց սենց չեն գրվել, այդ տառապանքից բխած բան է։ Մենք իրանց հետ խնդիր չունենք, իրանք մեր հետ խնդիր ունեն։ Եվ այս հարցը պետք է լուծվի։ Այս հարցը պետք է լուծվի եւ մնացել է 3-4 ամիս։ Այս ընտրությունները սրա որոշիչն են լինելու։ Կամ անցնում ենք այս սահմանագիծը եւ այս իշխանությունները շարունակում են իրանց զիջողական ու պարտվողական այս ընթացքը, որտեղ ունենք մի իշխանություն, որ այսօր պարտության հպարտանում է, պարտության հպարտանում է։ Մարդը ասում է, որ մենք հատուկ գնացել ենք 44 օրյա պատերազմին պարտվելու, որպեսզի պաշտպանենք Հայաստանի անկախությունը։ Այսինքն այս աբսուրդը ոնց կարելի է ընդունել։ Այսինքն էլ ոնց այս մարդը բացատրի, որ ես ինչ եմ եկել անեմ։ Եթե ինչ որ հələ մարդիկ կան, որ չեն հասկացել, ժամանակն է որ սթափվեն։ Ժամանակն է որ սթափվեն, հասկանալու համար, որ պարտությամբ առաջ չեն գնում, հաղթանակներով են առաջ գնում։ Եվ այո, մենք պետք է վերադարձնենք մեր ժողովրդին հաղթանակների բերկրանքը։ Սա պիտի անի Դաշնակցությունը։ Դաշնակցությունն եկել է ժողովրդին հաղթանակի տանելու համար։ Ստեղծվել է դրա համար, չի եկել տանի պարտության։ Ինչ մի մեծ խելք ու ուժ է պահանջում գնալ պարտության։ Սա ինչ մոտեցում է։ Այս մղձավանջից պետք է ժողովրդին դուրս անել։ Այս պարտության էջը պետք է փակվի։ Մենք պետք է նոր էջ բացենք մեր ժողովրդի համար, հաղթանակների էջը։ Եվ կարող է մեր ժողովուրդը դա անել։ Այո, շատ ճիշտ է կարգախոսը։ Միասնությամբ դա պիտի կատարվի։ Միասնությամբ։ Մեր հավաքական ուժն է մեր փրկությունը։ Մեր այս կոչեք թվացյալ իրանց անվտանգության երաշխավորը ոչ այլ ոք է, քան ցեղասպան թուրքը, որը չի էլ ուզում խոսի ցեղասպանության մասին, եւ սրանք էլ լռել են, ցեղասպանությունից ծածկում չեն անում։ Այսինքն մենք ում ենք վստահում մեր անվտանգությունը։ Թուրք-ադրբեջանական տանդեմին։ Այդ խաղաղությունը թուրքացման դիմաց, այդ խաղաղությունը արևմտյան Ադրբեջան դառնալու դիմաց։ Եթե այս զիջումները շարունակվեն, այո, մենք մեծ հաջողությամբ այսօրվա վարչախմբի միջոցով կկառուցենք ոչ ավել, ոչ պակաս, ոչ թե իրական Հայաստան, այլ իրական արևմտյան Ադրբեջան։ Սա է 300,000, պատկերացրեք, ադրբեջանցիներ, որ վերադառնան, Հայաստանում ինչ դեմոգրաֆիական կազման փոխվելու եւ ինչ վիճակ առաջացնելու։ Մենակ սա է բավարար, որ հասկանանք, որ բավական է, սա պետք է կանգնեցվի։ Եվ այսօր Դաշնակցության գործը հենց դա պետք է լինի։ Մենք պետք է առաջնորդենք մեր ժողովրդին դեպի իր հավերժ գոյություն, իր իրավունքների պաշտպանություն, եւ իր ինքնության ամրացումը։ Եվ սրա համար մենք, այո, սկսել ենք լուրջ խորհրդակցություններ Հայաստանում ընդդիմադիր ուժերի հետ։ Այո, մեկ ուժ կարող է դա չկարողանա անել, բայց միասին ընդդիմադիր իրական ընդդիմադիր ուժերը միասին իրար չքարկոծելով, այլ դնելով մեկ գլխավոր նպատակ, որ պետք է նոր էջ բացվի մեր ժողովրդի համար, փակվի այս պարտության էջը, բացվի հաղթանակների էջ, այս նպատակի համար միավորվել եւ այդ միավորումը կբերի լուրջ հաջողություն։ Ես չեմ կասկածում դրան, որտեղ մեր պատմությունն է դա ցույց տվել միշտ։ Մենք պարտվել ենք, երբ որ պառակտվել ենք, եւ հաղթել ենք, երբ որ միավորվել ենք։ Եվ սա եկավ, մեր հենց միացումները, միավորումները վերացրեց։ Արցախ, Հայաստան, Սփյուռք, եռամիասնությունը, որ բերեց մեզ այս հաղթանակը պատվարժան ազատամարտի, հենց դա այսօր վերացրեց, դրանից բան չթողեց։ Մենք պիտի վերականգնենք։ Մենք պետք է վերականգնենք մեր միասնությունը, մեր միասնությունը կարևորի շուրջ։ Ինչպես եկեղեցին ունի շատ լավ բան, չէ՞, չի թույլ տա, որ սրբազանը սխալվի, ասում է ազատություն երկրորդական բաների մեջ, չէ, միասնություն կարևոր բաների մեջ եւ ամեն ինչի մեջ սեր։ Էս է բառաձևը։ Եվ եթե մենք սրան գանք, իսկ ես վստահ եմ այլևս էլ տեղ էլ չունենք ուրիշ գնալու, մենք պարտավոր ենք միավորվել, եւ ինչպես 135 տարի առաջ հայ հեղափոխականները միավորվեցին եւ ժողովրդին տեր կանգնեցին, ժողովրդի իրավունքներին տեր կանգնեցին, այսօր էլ պետք է իրական ընդդիմությունը միավորվի եւ տեր կանգնի ժողովրդի անժամանցելի իրավունքներին ու շահերին։ Եվ սրա համար նաև Սփյուռքում պետք է զորաշարժ սկսվի։ Սփյուռքում պետք է իսկապես, այս ամեն ինչի նկատմամբ անտարբեր մի հայ չլինի։ Ամեն մեկը իր մասով պետք է իր անելիքը տեսնի։ Եվ կա այդ անելիքը։ Ամեն մեկս, եթե մեր մասով գոնե հեռուից հեռու, եթե չենք կարողանում, գոնե աղոթենք մեր հաջողության համար, ես վստահ եմ, որ շատ ավելի մեծ հաջողություն կունենանք, որովհետև այլ ճանապարհ մենք այսօր չունենք։ Եվ ուրեմն վստահ ես հայտարարում եմ, եւ Դաշնակցությունը դա է անելու, մի կողմ թողնելով բոլոր հատվածական շահերը, կուսակցական շահերը, մեր ընդդիմադիր դաշտում միացնելու է, միավորելու է բոլոր ուժերին եւ մենք միասին վստահ եմ հաջողության ենք հասնելու։ Եվ ուրեմն միասնություն, պայքար եւ հաղթանակ։